yerlere bize de çevir. Dramat, ay sor metalman nek masna bize istirevi yer açmak için. Yazla. Ya sana ne dedim? Ben bana hep var. Nek de ki anha da. Hayır, hayır, hayır. Bu da şart çiçi. Adım ağabeyi de devrası. Zamanla bir şart çiçi. Zamanla bir şart çiçi. Yok, bu kadar. Son beni meraklandım, ben bu beri. Պատկերացրեք չկարողացան անգամ ծննդավայրերով ներկայացնել կենսագրություն, որտեղ շատ երկար կտրվեր։ Ծննդյան ժորան պետք է այստեղ լիներ հարգելի պատճառով միջոցառում ներկա, որտեղ ինքն էր ներկայացնել, ինքն էր ամբողջը բարելու և չկարողացավ։ Հարգաժան հյուրեր, ձեզ ունեք անակնկալ և այս տեղը անակնկալի հեղինակը, Լուսինե Ժանկոչյանը, Հմուտ ձեռքեր, Խմբակի պատասխանատուն ծառայող Լուսինե Ժանկոչյանը, որ իրականում երեխաների ձեռքով պատրաստել է հատուկ ձեզ նվիրելու, բայց քանի որ մենք Ամանորի Շեմին ենք, ես էլ եմ շնորհավորում ձեզ Ամանորի և Սուրբ Ծննդի կապակցությամբ բարեմաղթանքներն այստեղ կան բոլորին։ Եվ կարողացան, ինչքան կարողացան, հենց այս պահին ձեզ լուսանկարել և այդ լուսանկարներով նվիրել ձեզ։ Կներեն ումը չեն հասցրել, իհարկե կփոխանցեն։ Այն փոքրի կոտեքով պիտի քայլի։ Սիլվաս Սիփանովն, դուր նվիրի, ես ինչ է դնել։ Նկարվի թուշն է պաճվել։ Ահա։ Համայա Գրիգորյանին են նկարել դերը։ Ամեր Քսոյանին են կարողացել նկարել։ Պապիկին, ա։ Շնորհակալություններս և շնորհակալություն Մարկի Դրիպսի ձեր նման աշխատանքը։ Այստեղ են աշխատանքը, ուրեմն աշխատանքը աշխատանքերին է և ցանկան հաջողություններ ձեր հաջորդ աշխատանքի համար։ Ահա, ով, Իսոյան ճիշտ ասած, մեր հաջորդ մասը կշարունակվի այնտեղ, իսկ այսօր մենք բավարարվենք այսկանով, բայց շատ քիչ էր ազնվությամբ, սաս խիստ ձեր, տեսնենք ինչպիսի ընթացք ունենա և դուք ինչ կարաչարկեք, որ կենտրոնում բերեք և դուք արեք ձեր ստեղ։